Իրանում հուլիսի 5-ի առավոտից մեկնարկել է 14-րդ նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Ինչպես առաջին փուլում, այս անգամ ևս Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսարանը առավոտյան ժամը 8-ից շրջի կարգերի միջոցով քվեարկելու հնարավորություն տվեց Մեղրիում և Կապանում գտնվող իրանցիներին։ Անցյալ անգամվան նման այս եղանակով ընդհանուր 100-ից ավելի քվեարկող կար։ Անցյալ շաբաթ Իրանի նախագահական ընտրությունների առաջին փուլը անցկացրինք Կապանում և Մեղրիում։ Հաշվի առնելով, որ քվեարկության մասնակցելը ամեն քաղաքացու իրավունքն է, այդ իսկ պատճառով շրջիկ քվեարկության հնարավորություն ստեղծեցինք այն իրանցիների համար, որոնք այս պահին աշխատանքի բերումով կամ ճամփորդելու նպատակով Սյունիքում են կամ Իրան-Հայաստան անցակետում։ Ավանդույթի համաձայն առաջինը քվեարկությանը մասնակցել է Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ Նա դիմել է ժողովրդին, ասելով, որ Իսլամը, Իսլամական Հանրապետությունը, երկրի առաջընթացը սիրողները պետք է արտահայտեն իրենց վերաբերմունքը մասնակցելով ընտրություններին։ Իրանում երբևէ ամենացածր մասնակցությունը գրանցած ընտրությունների առաջին փուլի արդյունքներով նախագահի 4 թեկնածուներից որևէ մեկին չի հաջողվել հավաքել ձայների 50%-ը։ Ընտրատեղամասեր ներկայացել քվեարկելու իրավունք ունեցող 61 միլիոն քաղաքացիների միայն մոտ 40%-ը։ Երկրորդ փուլում նախագահ Ականաթորի համար պայքարում են առողջապահության 69-ամյա նախկին նախարար ռեֆորմիստ Մասուդ Պեզեշկյանը և Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդում Իրանի հոգևոր առաջնորդի 58-ամյա ներկայացուցիչ պահպանողական Սայիդ Ջալիլին։ Նրանք առաջին փուլում հավաքել էին համապատասխանաբար 44% և 40% ձայն։ Փուլիսի 6-ին հայտնի կդառնա, թե ով կլինի Իրանի առաջիկա 4 տարվա նախագահը։